պետք է լքես այս տունը, հասկացիր վերջապես։ Արսենն իջնում էր ինքնաթիռի շարժասանդուղքով, զգալով թեթև հոգնածություն, որը միախառնվում էր ուրախության անսպասելի հորձանքի հետ։ Դուբայի պատվիրակության նշացրել էին, հանդիպումը հետաձգվել էր, ինչը նշանակում էր, որ նա ազատ է։ Ազատ է նախատեսվածից 2 օր շուտ։ Անսպասելի շքեղություն մի մարդու համար, ով ապրում է ամիսներ առաջ կազմված խիստ գրաֆիկով։ Նա մեքենա նստեց առանց թիկնազորի, ցանկանալով ամեն ինչ անել հնարավորինս անաղմուկ։ Նույնիսկ վարորդին կարգադրեց չմոտենալ գլխավոր մուտքից, որպեսզի անակնկալն իսկական ստացվի։ Մինչ մեքենան սլանում էր գիշերային Երևանով, Արսենը թեթևակի փակեց աչքերը, պատկերացնելով կնոջ դեմքը, նրա զարմացած ժպիտն ու դեպի իրեն եկող շտապ քայլերը։ Նա հազվադեպ էր կարողանում ուրախացնել կնոջն անսպասելի այցելություններով, եւ դրա համար էլ այդ միտքը ջերմացնում էր նրան։ Բայց հենց մեքենան թեքվեց դեպի առանձնատուն տանող ճանապարհը, նրա ներսում ինչ-որ բան խզվեց։ Առանձնատան պատուհաններում տիրում էր կիսախավար։ Միշտ երբ նա վերադառնում էր, կինը վառ էր թողնում շքամուտքի լույսը, որպեսզի տունը նրան լուսավոր դիմավորեր։ Այսօր լույսերն անջատված էին։ Շուրջ բոլորը տիրող լռությունը չափազանց թանձր էր, չափազանց ծանր, կարծես տունը ոչ ոքի չէր սպասում։ Նա իջավ մեքենայից եւ բռնելով ճամպրուկի բռնակը, մի քանի վայրկյան քարացավ։ Հետև քամին խշշաց ծառերի սաղարթներում, սակայն այդ ձայներից անդին չկային ոչ քայլեր, ոչ խոսակցություններ, ոչ էլ հեռուստացույցի այն սովորական աղմուկը խոհանոցից, որը մայրը սովորաբար դիտում էր երեկոյան ժամերին։ Տարօրինակ է։ Կայծակի պես անցավ նրա մտքով։ Նոյի բանալիով բացեց առանձնատան դուռն ու ներս մտավ խավարի մեջ։ Միայն լույսի մի աղոտ ուղղանկյուն էր թափանցում տան խորքից, հյուրասենյակից։ Այն սենյակը, որտեղ սովորաբար նստում էր մայրը, բայց այսօր այդ լույսը ջերմ չէր թվում, այն օտար էր։ Արսենի սիրտն սկսեց ավելի արագ բաբախել։ Ինչ-որ բան այն չէր, եւ նա արդեն զգում էր դա իր յուրաքանչյուր բջջով։ Արսենը ճամպրուկը դրեց պատի տակ ու ոտնաթաթերի վրա շարժվեց միջանցքով, կարծես վախենալով խրտվեցնել այն տարօրինակ մթնոլորտը, որ կախված էր տան մեջ։ Օդը ծանր էր թվում, ինչպես փոթորկից առաջ։ Շրջադարձից լսվում էին ձայներ, ցածր, բայց կտրուկ, կարծես յուրաքանչյուր հնչյուն ձգված լիներ լարի պես։ Նա քարացավ, ականջ դնելով։ Առաջինը նա լսեց կնոջ ձայնը։ Այն հավասարակշռված էր, զսպված եւ դրանից իսկ առանձնապես սառը։ Դուք պետք է հասկանաք, սա քննարկմանի ենթակա չէ, այդպես է պետք եւ վերջ։ Մարերը կարծես ծագեցին Արսենին։ Նման տոն նա հազվադեպ էր լսել կնոջից, միայն այն ժամանակ, երբ վերջինս փորձում էր թաքցնել զայրույթը բարեհամբույր ժպիտի տակ։ Բայց հիմա ժպիտ չկար։ Հետո լսվեց երկրորդ ձայնը, թույլ դողդոջուն հիվանդագին, մոր ձայնը։ Աղջիկս, ես չեմ հասկանում, թե ինչու ես դու սա անում թաքուն, ինչու չսպասեցիր Արսենին։ Դա նրա որոշելիքն է, ոչ թե քոնը։ Արսենը զգաց, թե ինչպես ներսում ամեն ինչ կծկվեց։ Նրա ձայնի մեջ ոչ միայն տխրություն կար, այլև վախ։ Կինը պատասխանեց անմիջապես, առանց ձայնը բարձրացնելու, բայց յուրաքանչյուր բառ հնչում էր հրամանի պես։ Նա զբաղված է, նա միշտ զբաղված է։ Իսկ ես հոգ եմ տանում մեր տան մասին։ Եվ ես եմ որոշում, թե ինչն ավելի լավ կլինի բոլորի համար։ Մայրը հեկեկաց, ցածր, հազիվ լսելի։ Ես բեր չեմ, ես կարող եմ այստեղ ապրել, դու խոստացել էիր։ Արսենը մի քայլ մոտեցավ, ու հիմա բառերն ավելի հստակ էին հնչում, կարծես սենյակը շնչում էր կոնֆլիկտով։ Խոստումները փոխվում են, եւ եկեք հիստերիա չսարքենք։ Ասաց կինը։ Ամեն ինչ արդեն պատրաստ է, դա բանտ չէ, այ պանսիոնատ, ձեզ այնտեղ հարմարավետ կլինի։ Հարմարավետ, հարցրեց մայրը։ Ինձ ուղարկում են անպետք իրի պես։ Վերջին բառն արձագանքի պես հարվածեց Արսենի կրծքին։ Նա ուսով հենվեց պատին, զգալով, թե ինչպես է ներսում բարձրանում ինչ-որ ծանր, այրող բան։ Նա հազվադեպ էր մորը տեսնում նման վիճակում։
Նա միշտ եղել էր ուժեղ, հանգիստ, իմաստուն կին, ով վերապրել է շատ ավելին, քան ցանկացած շքեղ կյանք կարող էր թաքցնել։ Բայց հիմա նրա ձայնը կոտրված էր։ Եվս մի քանի քայլ ու նա արդեն կանգնած էր հյուրասենյակի դռան մոտ։ Շեմիտակից լույսը շերտով ընկել էր հատակին։ Հիմա նա զանազանեց եւս մեկ մանրուք։ Կնոջ ձայնում չկար ոչ մի կաթիլ կարեկցանք, այլ միայն հոգնածություն մի մարդու, ով վաղուց որոշում է կայացրել ու պարզապես իրագործում է ծրագիրը։ Արսենը դանդաղ ձեռքը դրեց դռան բռնակին։ Նրան դուր չէր գալիս այն, ինչ լսում էր։ Դուր չէր գալիս մինչև ցավելու աստիճան, եւ նա պատրաստ էր տեսնել ամեն ինչ էր որ դա լիներ։ Արսենը սեղմեց բռնակն ու դանդաղ, գրեթե անձայն բացեց դուռը։ Հյուրասենյակի լույսը խփեց նրա աչքերին։ Պայծառ, սառը, ոչ այնպիսին, որին նա սովոր էր։ Կինը սիրում էր տաք լույսեր, փափուկ լուսավորություն, բայց հիմա միացված էր մեծ ջահը, կուրացնող ու կտրուկ, ինչպես գրասենյակում, որտեղ պետք է արագ լուծել տհաճ հարցը։ Եվ այդ սառը պայծառության կենտրոնում նրա մայրն էր։ Նա նստած էր հաշմանդամի սայլակին, թեև տանը գրեթե երբեք չէր օգտվում դրանից։ Նա խնդրում էր քայլել ինքնուրույն, բռնվելով կահույքից, որպեսզի ուժերը չկորցնի։ Իսկ հիմա նա փոքրացած տեսք ուներ, հոգնած, զսպված արցունքներից կարմրած աչքերով։ Ձեռքերում նա սեղմել էր բարակ բրդյաշալը, Արսենի նվերը նրա անցած ծննդյան օրվա առթիվ։ Շալը գրեթե ճմրթված էր, եւ այդ մանրուքն ամենաուժեղ հարվածը հասցրեց։ Նրա մայրը միշտ կոկիկ էր եղել, միշտ իրերը կարգին էր պահում, բայց հիմա նրա ձեռքերը դողում էին։ Նրա առջև կանգնած էր Արսենի կինը, իդեալական արթուկված կոստյումով, թղթապանակը ձեռքին եւ ճամպրուկը ոտքերի մոտ։ Նրա կեցվածքը լարված էր, բայց վստահ, կարծես նրան ոչ թե հանկարծակի էին բերել, այլ պարզապես ընդհատել էին տհաճ, բայց անհրաժեշտ զբաղմունքից։ Հիանալի համբավ ունեցող պանսիոնատ է։ Դուք կունենաք առանձին սենյակ, բժիշկ, պրոցեդուրաներ։ Ասում էր կինը։ Եվ նրա ձայնում կարեկցանքի ոչ մի նշույլ անգամ չկար։ Մայրը փորձեց պատասխանել, բայց տեսնելով Արսենին, լռեց։ Նրա շրթունքները դողացին։ Արսեն, եւ Արտաշնչեց նա այնպես, կարծես որդին վերջին թերն էր, որից նա կարող էր կորչել։ Կինը կտրուկ շրջվեց, նրա դեմքը գունատվեց։ Աչքերը վարկյանի մի մասնիկում լայնացան։ Հետո դեմքին հայտնվեց շինծ ու ժպիտ, չափազանց արագ, անկեղծ լինելու համար։ Արսեն, դու չէ որ պետք է վաղը գայիր։ Նա մի քայլ առաջ արեց։ Յուրաքանչյուր շարժում դժվարությամբ էր տրվում, կարծես մկանները դիմադրում էին, փորձելով հետ պահել նրան այն բանից, ինչ հիմա նա ամբողջությամբ կտեսներ։ Իսկ հիմա նա տեսավ։ Կողքի սեղանին դրված էին փաստաթղթեր, պայմանագիր պանսիոնատի հետ, ապահովագրություն, վճարման կտրոններ։ Կինն արդեն ամեն ինչ կազմակերպել էր։ Ոչ թե հիմա, ոչ թե պահի ազդեցության տակ։ Նա դա նախապես էր արել։ Մայրը նստած էր եւ նայում էր մեկ նրան, մեկ իր ոտքերի մոտ դրված ճամպրուկին, օտար ձեռքերով հավաքված։ Նրա հայացքում կարդացվում էր նվաստացում եւ հուսահատ հույս, որ նա կկանգնեցնի դա։ Արսենը զգաց, թե ինչպես ներսում ամեն ինչ կծկվեց ու հանգույց դարձավ։ Նրա կինը, իր կինը, ում նա համարում էր իր կյանքի ընկերը, պատրաստվում էր վտարել մորը հարազատ տնից։ Լուր, սառնասրտորեն, որպես հարմար լուծում։ Նա խորը շունչ քաշեց, որպեսզի չպորտկա։ Ինչ է այստեղ կատարվում։ Հարցրեց նա ցածր, հավասարակշռված ձայնով։ Այն ձայնով, որը գործնական բանակցությունների ժամանակ լսում էին միայն նրանք, ովքեր արդեն անցել էին սահմանը։ Կինը բացեց բերանը, ինչ որ արդարացում ասելու համար, բայց մայրն առաջինը խոսեց, գրեթե շշուկով։ Նա ինձ ուղարկում է, որպեսզի չխանգարեմ։ Եվ այս բառերից Արսենի կրծքում ինչ որ բան ճակ տվեց։ Արսենը դանդաղ ավելի մոտեցավ, եւ յուրաքանչյուր քայլի հետ սենյակում լարվածությունը խտանում էր, կարծես օդը դառնում էր թանձր ու մածուցիկ։ Նրա հայացքը մորից տեղափոխվեց կնոջ վրա, եւ դրա մեջ այնքան սառը հստակություն կար, որ կինը բնազդաբար կես քայլի հետ գնաց։ Կարծես Արսենը հարվածեց նրան այն բառերով,
որոնք դեռ չէր էլ արտասանել։ Պասիոնատ։ Նա արտասանեց դա այնքան հանգիստ, որ դրան հաջորդող լռությունն ավելի բարձր հնչեց, քան ճիչը։ Մորս, առանց ինձ, քանի դեռ ես չկան։ Կինը ուղղվեց, կարծես փորձելով վերականգնել ինքնատիրապետումը, եւ ձեռքերը խաչեց կրծքին։ Արսեն, արի առանց դրամատիզմի։ Դա ինչ է, ինչ դու մտածում ես։ Ուղղակի մայրդ խնամքի կարիք ունի, իսկ ես չեմ կարող անընդհատ կողքին լինել։ Նա հոնքերը բարձրացրեց գրեթե աննկատ, բայց բավականաչափ, որպեսզի կինը հասկանար։ Արդարացումները թույլ են հնչում։ Շատ թույլ։ Այդ պահին բազկաթոռին նստած մայրը փորձեց ինչ-որ բան ասել, բայց կինն ընդհատեց նրան, կարծես նրա համար կարևոր էր առաջինը խոսելը, պահպանելու այն պատրանքը, թե ամեն ինչ վերահսկողության տակ է։ Դու ինքդ գիտես, թե ինչպիսին է գրաֆիկդ։ Տունի մուսերին է, բիզնեսը ուշադրություն է պահանջում, ուղևորություններ, հանդիպումներ։ Ես փորձում եմ, ազնվորեն փորձում եմ պահպանել կարգ ու կանոնը եւ հոգ տանել մորդ մասին։ Բայց դե Նա կտրուկ հոգոց հանեց, ասես խաղում էր նեղացածի դերը։ Բայց ես էլ մարդ եմ, ես պարտավոր չեմ զոհաբերել ինձ։ Արսենը նայում էր նրան առանց թարթելու։ Նա չէր ճանաչում այս կնոջը, նրան, ով նախկինում թվում էր հոգատար, ուշադիր, բարի իր մոր հանդեպ։ Հիմա նրա դիմաց կանգնած էր օտար մարդ, ով խոսում էր իր մոր մասին այնպես, կարծես նա մի պարտականություն է, որից կինը ձգտում է ազատվել։ Դու դա հոգատարություն ես անվանում։ Ցածր հարցրեց նա։ Ես դա անվանում եմ անհրաժեշտություն։ Պորտկաց կինը, զգալով, որ կորցնում է հողը ոտքերի տակից։ Մայրդ, նա անընդհատ խառնվում է մեր կյանքին, մեր որոշումներին, մեր կենցաղին։ Դու դա չես տեսնում, որովհետև տանը չես հինում։ Իսկ ես տեսնում եմ, նա խանգարում է մեզ նորմալ ապրել։ Մայրը փակեց աչքերը, կարծես հարվածը հասցվել էր ուղիղ սրտին։ Նրա ձեռքերը սեղմվեցին բազկաթոռի թևկալներին։ Արսենն ավելի մոտեցավ կնոջը, այնքան մոտ, որ նրանց միջև 1 մետրից պակաս տարածություն էր մնում։ Փաստորեն նա խանգարում է։ Ձայնը ցածր էր, բայց յուրաքանչյուր տառը սառցե։ Այս կինը մեծացրել է ինձ, ոտքի է կանգնեցրել, երբ մենք փող չունեինք։ Գիշերները աշխատել է, որպեսզի ես կարողանամ սովորել։ Նա միշտ ինձ հետ է եղել, միշտ, երբ ես կառուցում էի այս տունը, այս բիզնեսը, այն կյանքը, որով մենք։ Նա ցույց տվեց շքեղ հյուրասենյակը, որով մենք ապրում էինք։ Եվ այսքանից հետո դու նրան խոչընդոտ ես անվանում։ Կինը փորձեց դիմանալ նրա հայացքին, բայց 1 վայրկյան անց թեքեց աչքերը։ Ես պարզապես ուզում եմ, որ մեզ համար ավելի հեշտ լինի։ Դու այդպես ես դա անվանում։ Նա առաջին անգամ բարձրացրեց ձայնը, բայց չգոռաց։ Պարզապես հնչյունը դարձավ ավելի կտրուկ, ավելի կոշտ։ Քեզ համար ավելի հեշտ է մորս իմ մեջքի հետևում պանսիոնատ ուղարկելը, ճամպրուկի պես, անպետք իրի պես։ Կինը կուր տվեց թուքը։ Նրա հանգստության դիմակը ճակ տվեց, իսկ մայրն ի վերջո խոսեց խռպոտ, բայց հաստատուն ձայնով։ Արսեն տղաս, ես շատ բան չեմ խնդրել, միայն մի փոքր ջերմություն։ Ես կարող եմ անձայն մնալ, ես փորձում էի չխանգարել։ Նա կրացավ դեպի մայրը, ձեռքը դնելով նրա ուսին, եւ այդ պահին նրա ներսում ամեն ինչ չափազանց պարզ դարձավ։ Կինը դա զգաց ավելի շուտ, քան նա որևէ բառ արտասանեց։ Նա տեսավ նրա աչքերում որոշումը։ Վերջնական, քննարկման ոչ ենթակա, որովհետև այդ պահին նա առաջին անգամ հասկացավ։ Այն մարդը, ով գնահատում է ընտանիքը, չի ներում դավաճանությունը, մոր դեմ կատարված դավաճանությունը։ Արսենը դանդաղ ուղղվեց, կարծես ինքն իրեն մաս-մաս հավաքելով։ Նա ձեռքով շոյեց մոր ուսը, ժեստը ցուցադրական չէր, այլ բնական, այնպես, ինչպես հոգ են տանում ամենաթանկ մարդու մասին։ Հետո շրջվեց դեպի կինը։ Նրա դեմքը հանգիստ էր, բայց այդ հանգստության մեջ կար մի բան, որից նրա մարմնով սարսուռ անցավ։ Դու հավաքել ես ճամպրուկը, հարցրեց նա հավասարաչափ տոնով։ Կինը գլխով արեց չափազանց արագ, նյարդային։ Այո, ամեն ինչ պատրաստ է։ Նրա իրերը դասավորված են, փաստաթղթերը,
Լավ, արտասանեց նա, ընդամենը 1 վայրկյան դադար տալով։ Կինը մի քայլ արեց դեպի ճամպրուկը, կարծես պատրաստվելով այն գլորել դեպի դուռը, բայց Արսենը բարձրացրեց ձեռքը, կանգնեցնելով նրան։ Դու սխալ հասկացար։ Նա քարացավ։ Նրա աչքերը կլորացան, շնչառությունը խզվեց։ Ճամպրուկը նրա համար չէ, քոնը հավաքիր։ Լռության մեջ այդ բառերը հնչեցին հարվածի պես, խուլ, վերջնական։ Կինը բացեց բերանը, կարծես ուզում էր գոռալ, վրդովվել, արդարանալ, բայց ձայնը դավաճանաբար դողաց։ Արսեն, ինչ ես ասում, դու չես կարող լուրջ խոսել։ Ես սկսեցի այս ամբողջ պատմությունը միայն մեզ համար, հանուն մեր ապագայի։ Նա ավելի մոտեցավ, բայց հիմա ոչ մի մեղմություն չէր մնացել, միայն հոգնածություն և վերջնական վճռականություն։ Դու սկսեցիր դա հանուն հարմարավետության, հանուն լռության, հանուն նրա, որ ազատվես այն մարդուց, ում շնորհիվ ես ընդհանրապես ունեմ այդ ապագան։ Կինն ավելի հաճախակի սկսեց շնչել, կարծես սենյակի պատերը մոտեցան։ Բայց դա ժամանակավոր է, սա զուտ պանսիոնատ է, այլ ոչ թե։ Դավաճանություն է։ Ընդհատեց նա։ Եվ ես չեմ ապրում այն մարդկանց հետ, ովքեր դավաճանում են իմ ընտանիքին։ Դու դա գիտես, դու միշտ գիտեիր։ Բազկաթոռին նստած մայրը փորձեց ինչ-որ բան ասել, պետք չէ, մի վիճեկի նման, բայց Արսենը մեղմորեն դիպավ նրա ձեռքին և ժպտաց նրան ամբողջ երեկոյի ընթացքում առաջին անգամ։ Մամ, ամեն ինչ լավ է, հիմա հաստատ լավ է։ Նրա հայացքը կրկին ընկավ կնոջ վրա։ Հավաքիր իրերդ, մնացածը կքննարկենք ավելի ուշ, իրավաբանների մասնակցությամբ։ Նա գունատվեց, շրթունքները հազիվ նկատելի դողացին, բայց նա չգտավ ոչ բառեր, ոչ ուժ, որևէ բան առարկելու։ Նա հասկացավ ամեն ինչ, և հասկացավ, որ ոչինչ փոխել այլևս հնարավոր չէ։ Արսենը կռացավ, զգուշորեն գրկեց մորը, ճիշտ այնպես, ինչպես մանկության տարիներին մայրն էր գրկում նրան, երբ նա հիվանդ էր կամ ծնկները վնասել էր։ Մայրը ցածր արտաշնչեց և ճակատով հպվեց նրա ուսին, կարծես նրա մեջ էր այն ամենը, ինչը հիմա կարող էր նրան անվտանգության զգացում տալ։ Նա տարավ նրան հյուրասենյակից դեպի միջանցք, քայլ առ քայլ, հետևում թողնելով ճամպրուկները, թղթերը, ստով կոտրված շքեղ տան մթնոլորտը և այն կնոջը, ով կրկին մենակ մնաց։ Միայն թե այս անգամ ոչ թե պատահականության, այլ սեփական ընտրության պատճառով։ Երբ նրանք մտան մոր սենյակը, Արսենը զգուշորեն նստեցրեց նրան փափուկ բազկաթոռին և ծնկի իջավ նրա կողքին։ Մամ, ներիր, որ ուշ եկա, բայց հիմա ես կողքիդ եմ, միշտ։ Նա փովշոյեց որդու այտը, և նրա աչքերում օրվա մեջ առաջին անգամ ջերմություն հայտնվեց, իսկական, կենդանի։ Դու իմ ամենամեծ երջանկությունն ես տված։ Նա ժպտաց, սեղմելով մոր ձեռքը, և այդ ամբողջ ընթացքում առաջին անգամ զգաց, որ տանը կրկին իմաստ կա, լույս կա, ընտանիք կա։ Իսկ ներքևում, հյուրասենյակում, ճամպրուկները կանգնած էին նույնքան անշարժ, որքան այն բառերը, որոնք այլևս հետ չես բերի։ Արսենը մի բան գիտեր, իրական արժեքները փողով չեն չափվում, և նրանք, ովքեր դավաճանում են մորը, դավաճանում են այն արմատը, որի վրա պահվում է կյանքը։ Եվ այդպիսի մարդկանց հետ ճանապարհը միշտ մեկն է, դեպի դուռը։